Սննդի բացակայության պատճառով Ստեփանակերտի պետական մանկապարտեզները սեպտեմբերի 1-ից չեն գործում։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունում ասում են դժվար են գնացել այդ քայլին, բայց ադրբեջանական պաշարման հետևանքներն օրացոր խորանում են։ Օգոստոսի համար արդեն պարեն գնելու հնարավորություն չկար։ Սնունդը 1 ամսվա կտրվածքով ապահովել է սոցապնախարարությունը պահեստներից, երեխաների թվականակին համապատասխան մանկապարտեզները ձեռք են բերել անհրաժեշտ սնունդը, իսկ Միրգ Բանջարեղենը շաբաթվա կտրվածքով ձեռք է բերվել Բանջարեղենի խանութներից մեր մատակարարի միջոցով։ Ստեփանակերտում գործող Շուշիի Հադրութի պետական և Հայ-Ավետարանչական ընկերակցության մանկապարտեզներն առայժմ աշխատում են, քանի որ ավելի ուշ էին սննդի տեսքով աջակցություն ստացել, իսկ համայնքներում մանկապարտեզների սննդի հետ կապված հարցերի զգալի մասը լուծում են տեղում։ Իրենք կարողանում են ձեռք բերել տեղական մուսամթերքը, կաթնամթերքը, ձուն, հացը և հնարավորություն ունեն աշխատելու դերևս։ Իսկ քաղաքում խնդիրները ավելի շատ են, ավելի լուրջ են և դրա համար փակված են հիմնականում։ Ըստ Հովանիսյանի, ադրբեջանական պաշարման հետևանքով ստեղծված իրավիճակում հնարավոր է կազմակերպել միայն դպրոցների նախապատրաստական խմբերի աշխատանքը, բայց դա էլ պատասխանատուների խոշորացույցի տակ է։ Մշտադիտարկում պիտի անցկացվի 1-2 շաբաթով, ինչպես մնացած հանրակրթության հանրակրթության, այնպես էլ նախադպրոցական խմբերի իրավիճակի հետ կապված էլի ապագա անելիքները դրա կորոշենք, ինչ անենք, ինչ չանենք էլի։ Միրգ Բանջարեղենի ձեռքբերման նպատակով տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը Ստեփանակերտի մանկապարտեզների համար հատկացրել էր էլեկտրամոբիլ, որն աշխատել է մինչև օգոստոսի վերջը։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայդապետյան, օր լրատվական։